Գործարար ալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը բարև ձեզ։ Ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ BF վերականգնողական խնամքի կենտրոնի համակարգող հոգեբան Ռիմա Միքայելյանին։ Բարի գալուստ մեր տաղավար, միշտ հաճելի է ձեզ տեսնել։ Բարև ձեզ Տաթև ջան, ինձ նույնպես շատ հաճելի է այստեղ լինել։ Այս անգամ էլ ուզում եմ խոսենք կենտրոնի մասին։ Վերջին տարիներին նման կենտրոնները բավականին պահանջված են ու նաև արդարացնում են իրենց աշխատանքը եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, որոնց մասին այս պահին իհարկե չեմ ուզի խոսենք, բայց որ սրանք ժամանակի պահանջն են եւ իրենց արդարացնում են, սա միանշանակ է։ Ուզում եմ խոսենք ձեր կենտրոնի մասին, ովքեր կարող են լինել շահառու, ովքեր կարող են դիմել եւ ինչպես պետք է դիմել։ Նախ երևի թե կուզենամ ասեմ, որ մեր նման կենտրոն գոյություն չունի։ Դա միանշանակ կարող եմ ասել եւ իհարկե շատ ճիշտ եք նկատել, որ այո, նմանատիպ փորձում են նմանատիպ կենտրոնները շատանալ, հա, բայց ցավոք ոնց շատանում են, նույն ձև հա գնում են փակմանը, որովհետեւ թե այդ մոտեցումը չեն գտնում, թե իրականում չեն հասկանում ինչ խնդիրներ են իրանց առջև, հա, դնում, չեն գիտակցում եւ իրանց ստաբիլ ոնց որ ռազմավարությունը չունեն այդ գործի մեջ, հա։ Դա իրական բավականին բարդ աշխատանք է սա, բավականին։ Այո, դուք իրավացի եք, դա բավականին բարդ աշխատանք է, որովհետեւ առաջնահերթ աշխատում ես մի խումբ մարդկանց հետ, ովքեր որ տարիքով են եւ ունեն առողջական խնդիրներ։ Դա արդեն բարդ է։ Այո։ Մի հատ էլ առողջական խնդիրներ։ Մենք բոլորս դա գիտենք, որ հա, տարեցի հետ ինչ որ հարաբերության մեջ խնդիր ունենալը արդեն բարդ է։ Դրան գումարվում է միայն նաեւ առողջական խնդիրները։ Այո, մեր կենտրոնում պատկերացրեք հաջողվել է գտնել այդ ձևաչափը երևի թե ասեմ, մոտեցում ասեմ, միգուցե չէ, այլ հստակ դա մեր աշխատակազմից է, մեր տնօրինությունից է, որ շատ հստակ գիտենք ուր ենք գնում, հա, ինչ ենք ուզում, վերջնական մեր նպատակը ինչ է։ Մեր նպատակը դա է, որ այն մարդիկ, ովքեր որ հայտնվել են մեր կենտրոնում, ունենան լավագույն խնամքը, լավագույն մոտեցումը։ Ամեն բան մենք փորձում ենք անել հնարավորինս չափ եւ անհնարը, որ իրանք զգան, որ իրանք ճիշտ տեղում են, որ խնամվում են, որ կյանքը արժևում է։ Այո, ունենք տարբեր տեսակի հիվանդներ, բայց դա մեզ չի խանգարում մեր կենտրոնի պոզիտիվը պահել, հա, դա միշտ է տենց, դա բոլորը գիտեն։ Եվ կուզենայի ասել այսօր մեր յուբիլեյն է, նա հենց BF կենտրոնն է մի տարեկան է, ու ասեմ ձեզ, որ մենք իրականում հասել ենք, ոչինչ, շուտով դա կլինի, ձեզ էլ կհրավիրեմ։ Սիրով։ Ասեմ ձեզ, որ այն ինչը մենք դրել ենք մեր առջև մի տարի առաջ, մենք այսօր BF կենտրոնը հասել է դրան։ Եվ ազնագազմի առումով, եւ մոտեցման առումով, եւ մեր շահառուների առումով։ Բոլոր այն հիվանդները, ովքեր որ մեր մոտ եկել են վերականգնվելու, վերականգնված են եւ գտնվում են իրանց տներում։ Այն մարդիկ, ովքեր որ պիտի մեր մոտ մնան եւ ունենան բարձրավորակ խնամք, գտնվում են մեր մոտ եւ ստանում են այդ խնամքը։ Բացի դրանից մի քիչ պատմեմ, հա, ինչեր են կարել։ Նաև մեր աշխատակազմից մի քիչ ուզում եմ ասեմ, որ այնքան պատրաստված են, որ մենք այս տարի հնարավորություն ունեցանք նաև պրակտիկանտներ ընդունել մեր մոտ, ոնց նշեցիք, հիմա շատ ունենք, հա, պահանջարկ։ Նմանատիպ կենտրոնների։ Մենք ունենք պահանջարկ, բայց մենք չունենք մասնագետ։ Այո, մենք չունենք մասնագետ։ Դրա համար BF կենտրոնը որոշեց համագործակցի քոլեջների, ուսումնարանների հետ եւ թույլ տա մեր ուսանողներին, ապագա խնամակալներին, բուժքույր խնամակալներին մեր մոտ անցնեն պրակտիկա եւ պրակտիկորեն տեսնեն թե ոնց է պետք խնամել։ Դա շատ կարեւոր է։ Մենք միշտ լսում ենք դրա մասին, բայց մենք երբեք չգիտենք դա ոնց է արվում, իհարկե։ Իսկ ովքեր կարող են լինել
ձեր շահառուները ինչ խնդիրներով են հատկապես ձեզ դիմում։ Բազմատեսակ է խնդիրները։ Երևի թե նորություն չի լինի, որ հիմա շատ դիմում են այսպես նոր հիվանդություն է, հա, ինչ որ տենց տարածված շատ դա առաջ կոչվում էր Alzheimer, բայց Alzheimer-ը մի քիչ ձևափոխվել է արդեն։ Հիմա մեր բժիշկները դա անվանում են դեմենցիա։ Ու պատկերացրեք, случаи деменции сейчас в разы больше, чем в прошлые годы. То есть это есть статистика на это, мы можем по статистике судить. Էլեմենտարно մենք կարող ենք հենց մեր կենտրոնը կարող է անցկացնի համեմատականը եւ հասկանա, որ այս տարի համեմատաբար անցած տարվա հետ դեմենցիայով հիվանդները ավելի շատ պահանջ ունեն նմանատիպ կենտրոնների։ Դա իհարկե բնորոշ է հիվանդության տեսակով։ Դա բարդ հիվանդություն է։ Բավականին։ Ու ես ստեղ կուզեի մի քիչ ավելի շատ անդրադառնալ, որ երևի թե մեզ պետք է ավելի շատ աշխատանք տանել բարեկամների հետ, հա? Քանց թե հիվանդների հետ, հա։ Դե խնամքն էլ բավականին բարդ է նման հիվանդների եւ հոգեբանորեն է բավականին բարդ ու դժվար եւ ֆիզիոլոգիապես, որովհետեւ նաեւ այս մարդիկ ֆիզիկական այսպես աջակցության կարիք են ունենում, ուստի դժվար է, պատրաստված լինելը անպայման է եւ նման կենտրոնները, որտեղ կարող են այսպիսի հիվանդները ստանալ մասնագիտական օգնություն, իսկապես օգնում է եւ հարազատներին եւ մարդուն, հիվանդին, որպեսզի խնդիրը ել ավելի չխորանա եւ ավելի շատ մարդը իսկապես իրեն զգա պաշտպանված եւ խնամված, բառից բոլոր իմաստներով, այս խնամված ասելը։ Նաեւ ուզում եմ այստեղ մի կարևոր ներբության անդրադառնանք, երբ մենք խոսում ենք խնամքի կենտրոններից, խոսում ենք վերականգնողական կենտրոններից, ժողովուրդը նման կենտրոններին ասում են ծերանոցներ։ Այո, ունենք այդ խնդիրը։ Իսկ ո՞րն է տարբերությունը ծերանոցի եւ ձեր կենտրոնի։ Հա, ես շատ པարզ ուզում եմ ասեմ, որ խնամքի կենտրոնում գտնվում են այն մարդիկ, ում որ հարկավոր է խնամք։ Դա ինչ է նշանակում, ինչ որ պատճառներից ելնելով, այդ մարդը տվյալ անձնավորությունը հնարավորություն չունի, ինքը իր ֆունկցիոնալնիստը սահմանափակվել է ինչ որ պատճառներով։ Կարող է դա լինի ինսուլտ, կարող է դա լինի դեմենցիա, կարող է դա լինի կոտրվածք, չի կարող ինքը իր повседневный խնամքը իրականացնի։ Այդ դեպքում նմանատիպ մարդը անկախ տարիքից տեղափոխվում է խնամքի կենտրոն եւ ստանում է սովորական, ինչ որ հա ձեզ պետք է, բոլորիս է պետք, դա դրա մեջ մտնում է լողանք, դրա մեջ մտնում է հիգիենայի բոլոր պրոցեդուրաները, դրա մեջ մտնում է, դե մենք ունենք սենց ասեմ, հա, մի քիչ թիթիզ տատիկներ унենք, периодически у нас и косметологи ходят, да, у нас ходят и работники салонов красоты, наводят красоту, Բայց ինչ հաճելի է, որ նույնիսկ այդ վիճակում մարդիկ չեն մոռանում նաև իրենց խնամքի, գեղեցիկ հա խնամքի մասին։ Ճիշտ եք ասում, բայց դա շատը գալիս է անկեղծ ասեմ հենց մեր կենտրոնից, որովհետև ես էլ եմ ասում, մենք պոզիտիվ ենք, ամենաբարդ հիվանդության ժամանակ, ամենաբարդ իրավիճակի ժամանակ մենք փորձում ենք այդ դրական էմոցիաները պահպանել, որովհետև դա է տանելու առաջ, դա է փրկելու եւ դա է վերականգնելու տվյալ մարդուն։ Միայն պոզիտիվ տրամադրվելը, որ հա ես հեսա կհելնեմ, կքայլեմ, ինձ պետք է գնալ, որովհետև այնտեղ բոլորը նստած են, չգիտեմ, պոլիչուդես են նայում, ինձ էլ է պետք գնալ իրանց հետ նստել, այդպիսի հետաքրքիր երևույթներ գոյություն ունի։ Եվ այո, դա ստիպում է, որ իրանք հելնեն իրանց տեղերից, հա, որ գնան, չգիտեմ, շփվեն, եւ դեմենցիայի պարագայում ասեմ նաեւ, որ շփումը անհրաժեշտ է։ Մեր երևի կուլտուրայի մեջ, չգիտեմ, մշակույթի մեջ, վսպիտանիա, մեր ընտանիքներում ընդունված չի, ես շատ լավ հասկանում եմ հիմա, որ այսքան էլ հասել ենք այս սրան, որ փորձում ենք բացատրենք տվյալ մարդը կարիք ունի, մասնագիտացված խնամքի կարիք ունի, ստեղ հարցն են չի դուք վատ եք վերաբերվում, մենք մեր կենտրոնում չկա մի հոգի, ով որ տվյալ մարդու բարեկամը ամեն օր չի զանգում կամ չի այցելում, մենք չունենք տենց մարդ։
բոլոր Ոչ թե բարեկամները խնամքից դուրս մնացած մարդիկ են հստակեցնենք, այլ մարդիկ, ովքեր ունեն մասնագիտական խնամքի կարիք։ միանշանակ։ Ի վերջո, մենք ոչ մեկս պարտավոր չենք ունենալ բժշկական գիտելիքներ, եւ այսպիսի մարդկանց նաեւ պետք է մասնագիտական մոտեցում։ Նույնիսկ իրենց սննդակարգին հետևելիս, նույնիսկ հիգիենիկ պրոցեդուրաները կազմակերպելիս պետք է հաշվի առնել այս կամ այն, նորմերը, եւ ոչ մեկ պարտավորություն չունի դա անգիր իմանալու։ Վերջո կան մասնագետներ, եւ հենց այդ սիրուց եւ հոգատարությունից դրդվելով է, որ նման մարդիկ հայտնվում են խնամքի կենտրոնում, որտեղ իրենք ուզում են իրենց հարազատը ավելի լավ պայմաններ ունենա։ Այո, շատ ճիշտ նկարագրեցիք, ով որ ուզում է ավելի լավ պայմաններում, խնամքի տեսանկյունից ավելի լավ պայմաններում գտնվի իր հարազատը, միանշանակ որոշում է կայացնում, որ մասնագիտացված խնամք է հարկավոր տվյալ մարդուն։ Հենց այդ տարբերությունն է ծերանոցի, որովհետև այստեղ չեն գալիս մարդիկ, ովքեր խնամակալությունից կամ խնամքից դուրս են մնացել։ Եվ այդ առումով մեր մասնագետները բոլոր վերապատրաստումները անցնում են։ Ես միջազգային կառույցների հետ եմ համագործակցում, անձամբ, եւ մեր տնօրենն էլ, պարոն Գաբրիելյանն էլ, сам лично руководит, որ ամեն նմանատիպ սեմինարները, տրեյնինգները մեր աշխատակազմը բոլորը մասնակցի։ Առաջնահերթ գիտելիքն է, որովհետև շատ պրիմիտիվ բան կարող եմ ասեմ, դեմենցիայի պարագայում իրենց հետ սխալ խոսալը, սխալ լողացնելը, սխալ ինչ որ իրանց հետ կապված մի խնամակալի մի սխալ վարվելակերպը կարող է բերի пассивной ագրեսիայի։ Ու մենք հետո ունենում ենք ճնշումի բարձրացումը շատ պրիմիտիվ բաներ եմ ասում, բայց դա շղթա է, որը չես կարող։ Հարատավոր շղթա է։ Այո, եւ շատ պրիմիտիվ է, բայց դու պիտի այդ ամեն ինչը իմանաս, որ անես։ Եվ շատերը ուղղակի չեն գիտակցում, որ ամենաբանալն է սենսա սովորական բարձր ճնշումը կարող է բերի նույնպես пассивной ագրեսիայի, ժամանակին դեղորայքը չեն ստանում, ժամանակին չեն լողանում, ճիշտ չեն լողացնում, պատկերացրեք, որ դաժե լողացնելու մեջ դեմենցիայով հիվանդների վերաբերյալ եմ հիմա ասում, կա տարբերություն, ոնց պիտի լողացնեն տվյալ մարդուն, ով որ ունի դեմենցիա։ Խիստ անհատական մոտեցում։ Այո, պիտի ջուրը գլխին չպահես, որովհետև դա իրենց մոտ вызывает определенные эмоции, отрицательные эмоции. И դա կնպաստի, որ իր մոտ դա մնալու է որպես տրավմատիկ երևույթ։ Տրավմատիկ։ Եվ դրանից հետո մենք ունենում ենք, ոնց ես նշեցի, пассивная ագրեսիա։ Չեմ ուտում, չեմ գնում, չեմ քնում, նմանատիպ արդեն շղթայական ռեակցիաներ։ Ես նաև մեր նախնական զրույցներից մեկի ժամանակ տեղեկացա, որ ձեզ մոտ անգամ յուրաքանչյուր հիվանդի հիվանդության մակարդակը, աստիճանը, ուղեկցող խնդիրները, ամեն բան հաշվի առնվելով, հատուկ նաև սննդակարգ եք մշակում յուրաքանչյուրի համար։ Այս մասին էլ կուզեմ խոսենք, որ սա շատ կարևոր է։ Այո, մենք զրուցել ենք դրա մասին, ճիշտ է, մենք մշակում ենք սննդակարգը եւ դա պատկերացրեք գործիք է, որովհետեւ սնունդը դա այն ֆակտորն է, որը թույլ է տալիս մարդուն լիովի վերականգնվել։ Հիմա գիտեք ստեղ բարդությունը որն է, որ նույն դեմենցիայով հիվանդներին, нельзя кушать слишком много сладкого. То есть у нас проблема в этом. Это все նյուանсы, մանրուքները, բայց դու պիտի տիրապետես այդ ամեն ինչին։ Դրա համար ստեղ ավելի շատ ոնց նշեցի հարցը բարեկամների հետ է, որովհետև բարեկամներն են զբաղվում խնամքով։ Եվ ճիշտ խնամելու պարագայում մենք կարող ենք ինչ-որ մի չափով, այդ իրավիճակը հասնել։ Բայց դե տվյալ հիվանդությունը Դե ոչ թե բուժման մասին ենք խոսում մենք, այլ պարզապես ընթացքի վատթարացման, այսպես ասած, ժամանակի հետաձգումն ենք։ Որովհետև դեմենցիան դեռ
անկեղծ ասած մենք հետևում ենք բոլոր նորություններին, շատ մեծ ակցենտ է այս պահին դրված դեմենցիայի հետ կապված հիվանդներին եւ բավական երիտասարդացել է նաեւ բավականին եւ հետևում ենք ինչ նորություններ, в сфере научных технологий, в сфере медицины, лекарственных препаратов, այդ ամեն ինչին մենք հետևողական ենք եւ մեզ պետք է հասկանալ կա ինչ որ մի միջոց, որ կարողանանք չբուժել, բայց կանխել։ Կամ գոնե կանգնացնել են վիճակում, որի ժամանակ հանդիպել ենք։ Միջինում ինչքան ժամանակ են մնում ձեզ մոտ։ Եթե անհրաժեշտություն լինի, կարող են օրինակ ըստ խնդրի, ըստ իրավիճակի, նույնիսկ 1-2 ամիս մնալ։ 2 ամիս, 3, մի տարի։ Իհարկե, ինչքան կուզեն, ինչքան բարեկամներ կցանկանան, մենք նշել է մեկ անգամ էլ ասեմ, որ շատ անգամ այն մարդիկ, ովքեր որ գտնվում են ոչ Հայաստանի Հանրապետությունում, երկրից դուրս են, ավելի հանգիստ են, երբ որ իրանց բարեկամը գտնվում է մեր խնամքի կենտրոնում։ Դե իհարկե։ Եվ պատկերացրեք, դա հիմնավորված է։ Դա հիմնավորված է, որովհետև մեզ առաջնահերթ վստահում են, մենք չունենք ու չենք էլ ունեցել նմանատիպ շահառու կամ շահառուի բարեկամ, ովքեր որ կարող է մի փոճուր, հիասթափված կամ չվստահեն մեզ։ Դա առաջինը, երկրորդն էլ բոլորն էլ հասկանում են, որ տվյալ մարդիկ կարիք ունեն մասնագիտացված խնամքի եւ ուղակի խնամակալը թող չնեղանան այն մարդիկ, որ համարում է իրանց խնամակալ, մեր մոտ նմանատիպ երևույթ չի կարող լինել, մեր մոտ աշխատում են բուժքույր, խնամակալը, բուժքույր խնամակալը մեր հաստիկը եւ ուղղակի ժամանակ չեն անցկացնում, չեն գալիս իրանց գործը անում, նվիրված են եւ չկա մի հոգի մեր աշխատակազմից, որ մեր շահառու ասեմ, բայց ես ավելի շատ սիրում եմ մեր տատիկ պապիկներին չսիրի։ Իրականում մենք չունենք նմանատիպ աշխատող, չենք էլ ունեցել։ Բայց իհարկե այս աշխատակազմի վերաբերյալ էլ շատ բարդ է, լավ աշխատակից գտնել այսօր Հայաստանում, շատ մասնագետ լավ լինի, որ բանիմաց լինի իր գործը իմանա։ Այստեղ որովհետև կարծում եմ բացի բժշկական կրթություն ունենալը, նաև պիտի մարդկային արժեքներ ունենա, նաև պիտի հոգեբանություն ունենա, նաև պիտի սրտացավություն, մարդասիրություն, շատ պետք է կան այստեղ, որովհետև այս մարդիկ աշխատում են մարդկանց հետ, որոնք անկանխատեսելի են ցանկացած պահի կարող են ցանկացած տեսքով եւ իրավիճակով հայտնվել եւ նրանց պիտի ժամանակին, այսպես ասած, արակով որոշվելու հմտությամբ մարդիկ խնամեն։ Պատկերացրեք, սխալ խնամքի դեպքում մենք այնքան խնդիրներ ենք ունեցել, երբ որ մեզ խնդրել են, զանգահարել են եւ խնդրել են տվյալ մարդուն ընդունել մեր կենտրոն, բայց մենք իմացել ենք, որ ուղղակի խնամք սխալ իրականացնելու պարագայում այդ տվյալ մարդու մոտ առաջացել է պարկելախոցեր, ուղղակի խնամակալը ինչ որ չի ուզեցել, անեն ինչը ինքը պիտի անի։ То есть իր ֆունկցիաները շատ կոնկրետացված է խնամակալի։ Դա խնամքն է այդ տվյալ մարդու։ Բառը արդեն այո, եթե այդ մարդը ունի պարկելախոց, այդ շրջանում, երբ որ ինքը խնամակալ է աշխատել, դա նշանակում է, որ ինքը ուղղակի իր ֆունկցիաները կամ չգիտե այդ մարդուն չեն ասել, դե դու ինչ պիտի անես բացի նրանից, որ լավ, այդ սուպը կամ չգիտեմ կաշան տվեցիր, ինքը կերավ կամ չկերավ, այդ էլ հարցը, դեղը դու այդ ուղղակի դու քո տեղից բարձրացար գնացիր այդ դեղը տվեցիր, դեղորայքը խմես կամ չէ, այդ էլ է հարցական, ուղղակի իրանք պրոստը մեկ հավես չեն ունենում, պատկերացրեք մենք այդպիսի երևույթներ էլ ունենում ենք եւ լսում ենք ու շատ պատկերացրեք կա որ ամփույթ վերաբերմունքի պատճառով հենց խնամակալի մենք ունենում ենք ավելի վատ իրավիճակ։ Նույն այդ ասած պարկելախոցը, որ իրան ավելի հեշտ է կանխել, որ ինքը չլինի, չեմ իրան բուժել։ Ինչպես ցանկացած հարցում կանխելը շատ ավելի դյուրին է։ Լավ, հիմա վստահ եմ ռադիոլսողին ու ռադիոդիտողին նաև կհետաքրքրի, եթե ընտանիքի անդամների կամ հարազատների մեջ ունեն նման խնդրով մարդիկ, ապա ինչ կանոնակարգով պետք է անցնել, ինչ ճանապարհ պետք է անցնել, որպեսզի հայտնվեն ձեզ մոտ։
Մեր մոտ հայտնվելը բարդ չի, բայց մեր մոտ հայտնվելը մենք ունենք իհարկե դե պատկերացրեք երևույթներ կան, երբ որ բարեկամը չի գիտակցում ինչ հիվանդության հետ գործ ունի եւ շատ անգամ Կարծում քիչ չեն նման դեպքերը։ Այն հիվանդը, այո, որը խնամքի կենտրոնի ոնց որ շարու չի, հա, ինքը պիտի չլինի մեր խնամքի կենտրոնում, բարեկամները չընդունելով, որ այս մարդու խնդիրները բավականին ավելի լուրջ են, չեմ ուղղակի խնամքը, փորձում են ինչ որ մի փոքր ինֆորմացիա չասելով, ինչ որ բան թաքցնելով, հա, որովհետև գիտեն, որ մեր մոտ այդ ամեն ինչը բարձր որակի եւ բարձր մակարդակի է, փորձում են համոզելով իրանց բարեկամին հարազատին, հա, վերել մեր մոտ, բայց մենք չենք կարող ընդունել, որովհետեւ գիտեք ոնց է ստացվում, երբ որ դու պատասխանատվություն ես կրում ոչ մի հոգու, ոչ միայն մի հոգու համար, այլ քո մոտ կան մարդիկ, ովքեր որ քո պատասխանատվության ներքո են գտնվում, դու չես կարող այնպիսի հիվանդ ընդունել, որը կարող է վնաս պատճառի։ Այո։ Մենք հաշվի ենք առնում յուրաքանչյուրի, как говорится, права и обязанности, հա։ То есть интересы любого нам важны։ Անկախ նրանից պատկերացրեք եւ կենտրոնը երբեք գումարի հարց չի ունեցել, որ շատ կենտրոններ, հա, ուղղակի ասեմ, կարող է, չգիտեմ, ինչ պատճառներով ընդունում են բոլոր տեսակի հիվանդ, իմանալով, որ դա իրանց հիվանդը չի, որովհետեւ խնամքի կենտրոնը շատ հստակ պոզիցիա ունի եւ ֆունկցիաներ ունի։ Նմանատիպ հիվանդ ընդունելով դու դնում ես վտանգի տակ, հա, մնացած այո մարդկանց եւ մասնագետներին եւ միանշանակ եւ մասնագետներին եւ շահառուներին եւ մենք չենք կարող ուղղակի գումարի համար դե տենց է ստացվում մենք ընդունենք թե չընդունենք, հա, ընդունենք այդ մարդուն եւ ասենք որ ոչ մի խնդիր չկա, չէ, ինքը խնամքի կենտրոնի շահառու է, ոչ։ Այսինքն դուք նախնական մի հատ զրուցում եք, փորձում եք հասկանալ, հա։ Միանշանակ մենք ունենք փորձաշրջան, վերում են մեր մոտ կենտրոնում, ես ավելի շատ դա ինչ որ գիտեք ոնց եմ սիրում մեր խնամքի կենտրոնը անվանել, չգիտեմ, պանսիոնատ, վերականգնողական, ինչ որ ավելի հանգստյան գոտի միգուցե, որովհետև կհրավիրեմ կտեսնեք, շատ գեղեցիկ բակ ունենք, ուղղակի հաճելի է գտնվել այդ տարածքում, զբոսնել եւ մի հետաքրքիր պրոյեկտ էլ ենք սկսում, դրա մասին էլ անպայման կասեմ, որ ներգրավում են նաեւ մեր տարեցները եւ իրանք էլ են աշխատելու այդ պրոյեկտի մեջ, զբաղվելու են անպայման, պատկերացրեք դա արժևում է, հա, ոնց որ այս տարի ինչ որ նպատակները դրել ենք, մենք հասել ենք, հիմա իհարկե արդեն հաջորդն է սկսվում փուլը, BF կենտրոնի հաջորդ փուլն է սկսվում։ Հա, փորձաշրջանը անցնում ենք, եթե մենք հասկանում ենք, որ դա մեր հիվանդն է, մենք վտանգ չունենք, բոլոր մնացած շահառուների հետ կապված, տվյալ շահառուն կարող է մնալ մեր կենտրոնում, բայց եթե չէ, հա, արդեն տեղակ ենք պահում համապատասխան ձևով բարեկամներին եւ խնդրում ենք տեղափոխել մի այլ ուրիշ տեղ։ Պատկերացրեք, այլ ուրիշ տեղը շատ անգամ լինում է մեր խորհրդով դա կարող է լինի հոգեբուժարան։ Այսինքն հարազատ ունի հնարավորություն իրեն հարմար ժամանակ, իր ցանկացած ժամանակ այցի գալ իր հարազատին, մոտենալ, տեսնել նա ինչպիսի պայմաններում է ինքը այդ պահին, հա։ Ես խնդրել եմ բարեկամներին, պետք չի ինձ զանգել, տեղեկացնել, որ իրանք գալիս են, մեր դռները բոլորի առջև, դե BF-ը դա է նշանակում big family, մենք իրոք մեծ ընտանիքի նման իրենց բարեկամներն են իհարկե մեր ընտանիքի մեջ մտնում, երբ
ուզեն բարեկամին տեսնեն, զանգեն, խոսեն, մեր մոտ ամեն բան Բաց ու թափանցիկ։ Այո, բաց ու թափանցիկ։ Շատ լավ, նաև խնդրեմ կոնտակտները ինչպես կարող են ձեզ հետ կապի դուրս գալ, այցելել, արդեն այսպես նախնական, ինչպես ասեցիք, փորձաշրջանն անցնել ու եթե անհրաժեշտությունը կա, նաև դիմել ձեր շահառուն։ Դիմել մեզ մեր հեռախոսահամարով 033 56 90 կամ 033 65 90 Նոր Գմարաշում է գտնվում կենտրոնը, Հով ու զով վայրում։ այո, եւ շատ լավ մաքուր օդ։ Այո։ Ասեմ մի բան էլ դեմենցիաների հետ շատ խոսեցինք, ոնց որ հա դեմենցիաների Դա ժամանակի պահանջն է։ Հա, դեմենցիաներին հարկավոր է угоки необходимо свежий воздух. Им категорически нельзя оставаться в квартирах без проветривания. То есть պետք է պարտադիր, չգիտեմ, դուրս գալ զբոսնել կամ եթե դա հնարավորություն չունենք, շատ անգամ ոնց որ այդ վերջի փուլերը դեմենցիայի ֆիզիկապես հնարավոր չի լինում զբոսնելը։ Բայց Կոնեսենյակը անընդհատ սենյակը, այո, անընդհատ այդ մաքուր օդի խնդիրը պիտի լուծվի։ Շատ լավ, շնորհակալ եմ, շատ հուսով եմ, որ եղանք օգտակար բոլոր նրանց համար, ովքեր մոտ հարազատների, ընտանիքի անդամների շրջանում ունեն նման խնդրով մարդիկ եւ շատ մեծ ցանկություն ունեն նրանց օգնելու, իսկ դուք էլ եւ ձեր մասնագետներն էլ վստահ եմ, որ այս հարցում օգնական եք եւ ամենալավ ու ամենահարմար պայմաններով եւ հնարավորություններով նման մարդկանց կողքին կլինեք որպես օգնական, որպես նեցուկ։ Շնորհակալություն։ Սիրելի ռադիո լսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ զրուցակիցս BF վերականգնողական եւ խնամքի կենտրոնի համակարգող հոգեբան Ռիմա Միքայելյանն էր։ Ձեզ համար աշխատեց Դաթև Արաքելյանը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։